Արաբկիրում կատարվածը իսկական հոլիվուդյան ֆիլմ է հիշեցնում։ Հետախուզվող տղամարդը նախ կրակել է, հետո էլ պատանդ վերցրել սեփական որդուն։ Ղափանցյան փողոցի սեփական տանը դեպքերը այսպես ընթացք են ստացել ոստիկանների գալուց հետո։ Զինված տղամարդը սպառնացել է, որ եթե իրեն բերման ենթարկեն, կվնասի իր 3 տարեկան որդուն։ Դեպքի վայրում աշխատել են մեծ թվով իրավապահներ ու բժիշկներ։ Լարված իրադրությունը տևել է մի քանի ժամ։ Պատանդարուի հետ բանակցություններ է վարել ոստիկանապետը։ Ավելի քան 2 ժամ տևած բանակցությունից հետո տղամարդը վայր է դրել զենքն ու բաց թողել երեխային։ Տուժածներ չկան։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։